Քվեարկության դրվում կառավարության կողմից ներկայացված կառավարության կառուցվածքի և գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Վարման կարգով Միքայել Մելքումյան։ Հարգելի գործընկերներ, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, ինչպես առաջի ընթերցման քվեարկության ժամանակ, այս դեպքում նույնպես դեմ քվեարկի, կմնա իր սկզբունքային դիրքորոշման դիրքերում, որովհետև այս կառուցվածքը այս ձևով չի պատասխանում և չի տալիս այն պատասխանները, որոնք հեղափոխությունից հետո մեր երկրում պետք է տնտեսական հեղափոխություն իրականացնի և ընդհանրապես պետք է ժողովրդի վիճակը, երկրում սոցիալ-տնտեսական վիճակը նորմալացնի, մենք դեմ ենք քվեարկելու։ Այլ Էդմոն Մարուկյան վարման կարգի վերաբերյալ։ Շնորհակալություն, մենք հույս ունեինք կառուցողական աշխատանքի, որովհետև մանրամասն աշխատել էինք շատ երկար և մեծ առաջարկությունների փաթեթ էինք ներկայացրել, սակայն իշխանությունները մերժեցին ամբողջ փաթեթը և նաև ամբողջ այս քննարկումները որևէ պտուղ չտվեցին, որովհետև նախագիծը այնպես ինչպես կար, այդպես այսօր ընդունվում է։ Ես ուզում եմ ուղղակի Հայաստանի քաղաքացիներին տեղեկացնել, որ ամառվա հանգիստ ամիսների ընթացքում մեծ կրճատումներ են սպասվում այս կառուցվածքի ընդունման արդյունքում և սպասեք այդ կրճատումներին և այդ կրճատումները նաև չեն լինելու արդար կամ ուրճացված հաստիքների կրճատումներ, ինչպես փորձը արդեն ցույց է տվել, օրինակ փոխմարզպետները մինչև հիմա աշխատում են, բայց շատ հիմնարկներում օրինակ կրճատումներ են գնում։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը դեմ է քվեարկելու և վստահ ենք, որ այս կառուցվածքը երկար կյանք չի ունենալու։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 77 գումարած երկու պատգամավորներ, հարգելի գործընկերներ Արման Եղոյան և Մարիա Կարապետյանը իրենց այս քվեարկության մասին գործողման մեջ են գտնվում և իրենց քվեարկության մասին նամակով տեղեկացրել են, դեմ 41, ձեռնպահ 1, որոշումն ընդունվել է։